Ոնց կարող է ամբողջ թաղամասը։ Աստված գիտի, իրանք ասեցին ու տրուկեն դրեցին, վերջ։ Գնա մտնի այդ փակ տարածքը, այդ վինտիլը փակի, ոնց կարա տես բաներ։ Եթե ամեն քաղաքացի մտա վինտիլը փակեց, այս Հայաստանի վիճակը պատկերացնում եք։ Դեպքեր լինում են, վթարների ժամանակ, ասենք, կենտրոնական վինտիլը փակվում է, բայց հո դա ամեն օր չի։ Բայց հո ջուրը չեն կարող Ցանկացած բնակիչ, ցանկացած բնակիչ պայմանագիր ունի։ Իրանք պարտավոր են մեզ սպասարկեն մաքուր ջուր։ Մենք դա չենք տեսնում։ Ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մեր իրավունքներն են իրանք ոտնահարում։ Է հա, ջուրը անհրաժեշտ բան է կյանքի համար։ Եթե դու չես սպասարկում քո ժողովրդի համար, դու էլ ինչ ես անում քո ժողովրդի համար։ Հիմա մենք ում բողոքենք։ Դուք եկել եք, բողոքում եք, բայց մենք հաստատ կիմանանք, որ մեր խոսքը կհասնի տեղ։ Գիտեք ինչ կարևոր է նա, որ հույսն է կորում։ Ստեղ ուրիշ բան չկա։ Հավատն է կորում։ Բողոքում ենք, ոչ մի բանի չենք Փոխանակ հասնում, առաջ եթանք ջուրա, սնունդա, տրանսպորտա, ավելանա, զարգանա, ավելի հետ ենք եթում։ Գոնե մենակ ջուրը թողեին, հիմա Մեր ղեկավարությունը, այսքան բոլորն էլ եթում են արտասահման։ Նույն էլ ինձ մի հատ լավ բան չկա, որ բերեն, ասեն ժողովուրդ, սենց արեք, կնենց արեք, որ ձեր վիճակը լավ ալի։ Շատ, շատ վատ է։ Սենց ապրել չի լի։ Մենք անպաշտպան ենք, մենք մեզ պատկերացրու, ժողովուրդը մենք, որ ասում է, հեսա կռիվ կլի։ Լավ երկրում չենք ապրում, ինչ ասեմ ես։ Հասարակ բան ջուրը, հասարակ որ պարտավոր են, իրանք պայմանագրով մեզ ասել են, մենք պարտավորվում ենք, ձեզ մատակարարենք։ Խի չեք անում ձեր պարտավորությունները։ Մենք եթե չանենք մեր պարտավորությունները, կգաք մեզ կտուգանեք։ Հիմա ով է ձեզ ասելու, դուք ինչի՞ չեք ձեր գործը անում։ Գիտեք ինչ կա, հա, խոսում ենք, ասում ենք, բայց մենք հույս չունենք, որ ինչ որ մի լավ բան կլինի, հարց կլուծվի։ Թե չէ մենք այսքան չենք, մենք ավելի շատ։